Նախագահը քվեախցիկ էր մտել, որ քվեաթերթիկները հավաքի, լցնի տոպրակի մեջ։ Պատահաբար տեսա, որ իր ձեռքին ծրար կար։ Ու ծրարը ինքը ոչ գցում էր տոպրակի մեջ, ոչ էլ ինչ որ մի բան, ձեռքին սպասում էր ինչ որ բանի ու քվեաթերթիկներ վերցնում, տեղափոխում էր պարկի մեջ։ Արկի մեջի քվեաթերթիկներով լցված էր։ Պատահական մեջին մի հատ ծրար կար, ընկած, գցել էին այնտեղ։ Ես այդ ծրարը ձեռքից լցրեցի, հիմա էլ տոպրակի մեջ է։ Տեսեք, որ ինքը երկար ժամանակ պահում է, հետո ես որ դիտողություն արեցի, ինքը նոր գցեց տոպրակի մեջ։ Բայց գրանցված քաղաքացիները, ովքեր ընտրության են եկել, որևէ մեկը առանց ծրարի չի մոտեցել, չէ՞։ Չի մոտեցել առանց ծրարի, հարցը դրանում է։ Երկու ծրար մենք ոչ մեկի չենք տրամադրում, ինչ որ խնդիր անվավերը չի եղել, որ ծրարը թողնեն այդտեղ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։